începam să sănută, că ha sănută, ce? Păi stuc, mai si mi ciosov în slurgă, dacă mai si mardi în tațcum, ies am bai mangă cam, eu gădesnem, te începes ardașadă, începes araradi marză, e haiastani hanrabedutiună, hahteț, charvocun, hahteț. Եվ առաջի հերթին այդ չարվոքին թո ոչ մեկը չնեղանա, այդ չարվոքին մեր մեջ է, թո ոչ մեկը չսրտնեղի, ամեն մեկը ունի իր չարվոքին, իր վախը, իր ստրգամդությունը, իր սպառնալիքը, և մենք հաղթեցինք մեզ, դրա համար ոչ մեկը իր վրա չվերցնի, եթե գող սիրտը թող մեր ասած վածքը իրեն չի վերաբերում, հաղթել ենք մենք, հաղթել է ժողովուրդը. Եվ կապ չունի, որ այսօր դուք այստեղ ներկա լինելով ներկայացնում եք 1000 հոգու ամեն մեկը, 10000 հոգու, ես շուգայով, ավտոգանգարով հասա այստեղ, խոսեցի մեր փոքր բիզնեսի դերերի հետ, պիտի ասեմ, որ պետությունը պետք է պահի, ողջունեցի մեր ոստիկաններին, մեկ ոստիկանը ինձ բարևեց, մեկը վախեցավ, Միքայելը վախեցավ, բայց Միքայելը հաջորդ անգամ, որ իրեն տեսա, ինքը իմ պատվի դիմաց բարև է ասելու, Միքայել Սաքես համար, Միքայել Սաքես համար, սպան, որ բահում է մեր սահմանը, թշնամու գրագի դիմաց, չկարողացավ մի հատ բարև ասել, մյուս անգամը մեր հպարտության աղբյուր հանդիսացող զինվորին սպային դեսնեմ, ինքը ինձ պետ չունի պատիվ տա, ես իրեն պատիվ կտամ, այսինքը գասի բարև, սա բարևի, արևի, Արտաշադի աբակայի հաղթանակն է, բարև, բարև, բարև Արտաշադ, բարև հայրենակիցներ, բարև ոստիկաններ, անվտանգության ծառայողներ, փոչտայի աշխատողներ, մտավորականներ, բանվորներ, նրանք ովքեր մեր երկրի ամենատքեղ երեսը տեսան հերթական անգամ փետրվար 18-ին։ Փետրվար 18-ին Արտաշադում մեր ամենատխուր բահն էր։ Վաղը ես կգնամ Սյունիք, մականունով չեմ խոսի։ Մականունով չեմ խոսի, բայց ես արդեն հրավիրել եմ պարոն Մարզպետին վաղը հանդիպման, երբ ուզենա, որտեղ ուզենա Սյունիքի մարզում։ Իսկ այսօր ես եկել եմ այստեղ իմ քաղաք, որը նաև ձեր քաղաքն է, չեմ վախենում, չեմ վախենում, որտեվ իմ քաղաքն է, իմ մարզն է և իմ երկիրն է, մեր երկիրն է, մեր հայրենիքը։ Գեցե։ Ամենախայտարակ լծոնումները, ամենախայտարակ հագահայկական, հագաօրինական, հագասամանադրական խախտումները եղան բոլոր դեղերում, բոլոր մարզերում, անգամ Երևանում, Սյունիքում, վաղը տեսնենք Մարզպետին, բայց եղան, մենք բոլորս գիտենք նաև Արարատի մարզում։ Եվ ով կատարեց այդ խախտումը, կապ չունի իր անունը Հովանիսյան է, թե Աբրահամյան է, թե մեկ ուրիշ, ինքը պատասխան է տալու, պատասխան է տալու։ Վաղ չկա, բարի ոգի կա, և թո ոչ մեկը ձեզ չասի, որ Արտաշադում մեր հին մայրաքաղաքում չար ոգի է, կարող է չար ոգիներ կան, բայց ինչպես ասել եմ ամեն տեղ, անգախ նրանից ժողովրդի հաղթանակը արձանագրել են, թե գողացել են, կապ չունի, սրանից հետը ոչ մեկը վախի մեջ չի ապրելու, Ռաֆի, Հովիկ, Ջոնիկ, ոստիկանապետ, մարզպետ, քաղաքապետ, ամեն մեկը պատասխան է տալու, ես չեմ վախենում օրենքից, դուք հա չվախենաք, բայց դուք այն մարդը,
ով հեկնում է, ծաղրում է, գողանում է ժողովրդին կպատասխան պիտի տա։ Եվ ինձ համար կապ չունի դուք ով եք, պատասխան եք տալու։ Այո։ Բարև։ Ես չգիտեմ, նա սխալ եմ արել, ես սխալ գործեցի։ Ինքը բարև նախագահ է գրում, բայց դա իրեն է վերաբերում, ինքը ապագա նախագահն է մեր հանրապետության։ Ես սխալվեցի։ Ողջունեք, ողջունեք։ Սիրելի հայրենակիցներ, մենք հաղթահարում ենք մեր վախը, մեր փոքրությունը։ Ներողություն, ես եմ, դղեք, ես եմ ասում, ես, դուք էլ ասեք իրար, ես եմ ասում։ Հայաստանի Հանրապետությունում վիճակ է փոխվել։ Արտաշադում էլի փոխվում է, ամեն օր փոխվում է Արտաշադում, Արարատի մարզում։ Սրանից հետո գնանք Արարատ քաղաք, հետո տեսնենք Արարատը, որտեղ անուն էին իշխանության, ժողովրդի իշխանության մասին գրում էին պատերի վրա, ծառերի վրա, տակնաբահար, մարդիկ մտածում էին, ինչ է պատահում մեր երկրում։ Եվ բոլորը հասկացան, որ սա ոչ այնքան չար ոգիների կամ բարի ոգիների մասին է, ոչ Ռաֆիների կամ Սերժերի, ոչ ժառանգության կամ հանրապետականի, սա հայ մարդու համար էր։ Եվ հայ մարդը ինքը որոշեց, որ սա մեր հաղթանակն է, սա իմն է։ Եվ ես գտնում եմ, որ իմ մինչև վերջի կաթիլը թույլ չեմ տալու, որ ժողովրդի հաղթանակը հերթական անգամ ձեզնից կողանան։ Մենք միասին ենք, մենք միասին ենք։ Մեծ փոփոխություն են սպասում մեր երկրում, բայց ձեզնից պահանջվում է շատ հստակ մի բան։ Մի օրվա պայքար կարող է չլինի, կարող է մի շաբաթ լինի, կարող է մի ամիս։ Մենք կարող ենք խոսել իրար հետ, բանավիճել, համաձայն չլինել, բայց այդ հավատամքը, այդ կորովը, այդ հաստատակամությունը, այդ ողնաշարը, որ փետրվար 18-ին հայ ժողովուրդը տվեց, Եվ ուղերձ ուղարկեց ամերիկաները, ռուսաստանները, ֆրանսաները, չգիտեմ չինաստանները եւ առաջի հերթին Արտաշատ ոչ մեկը չի տանելու։ Ճանաչեն, չճանաչեն, նամակ ստորագրեն թե չէ, կապ չունի։ Ոչ մեկը, եւ ես թույլ չեմ տա, որ հայ ժողովրդի քվեի իրավունքի եւ ընդրության հետ խախտա։ Ով խախտեց մեր իրավունքը, ցեղասպանության ճանաչումը, Արցախի տարածքային ամբողջականություն, պետականություն եւ հայ մարդու արժանապատվությունը սեփական երկրում եւ սեփական քաղաքում պատասխան է տալու։ Պատասխան է տալու։ Դրա համար, սիրելի հայրենակիցներ, Մասիսում նույն բանը ասացի, բայց այստեղ շատ լավ երիտասարդ կա, որ նկարահանում է, 02 է գրված, հերթապահ, Մաս, ողջունեք իրեն, ողջունեք իրեն, ինքը պետական ծառայության մեջ է։ Եվ սրանից հետո ամեն մեկի իր գործի մեջ պիտի լինի, բայց ոչ մեկը թող չվախեցնի, թող չսպառնա։ Ոստիկանները կարգ ու կանոն, օրենքի համապատասխան, պիտի պահեն բոլորի համար, ոչ միայն Աբրահամյանների համար, կամ Սարգսյանների, կամ Հովանիսյանների, այլ բոլորի համար անխտիր։ Բոլորի համար անխտիր։ Ազգային անվտանգության ծառայությունը, ով ներկա է այսօր, ողջունում եմ ձեզ, տղաներ, մեր հպարտություններ, բարև եք, ողջունեք իրենց։ Թոմնան առանց համազգեստի, ողջունեք։ Բայց իրենց հիմնական խնդիրը արտաքին սահմանն է։ Իրենք պիտի պաշտպանեն մեր անվտանգությունը արտաքին սպառնալիքից և ոչ թե ներքին քաղաքացու իրավունքի իրացումից։ Օրենքով տվեք, օրենքով։ Նույն զինվորները, մեր հպարտության աղբյուր և իրենց հրամանատարները, գեներալները, երկիր են փրկել, մի քանի օր առաջ գնացինք Երապլուր, երկել Անդրանիկ զորավարի ծննդյան դարետարձն է, շնորհավոր ենք Անդրանիկ զորավարին։ Բայց ամեն մեկս պարտավոր ենք այդ նույն ոգով, ոչ թե գենացներով, էժան,
Այդ յանքով Դավիթ Բայց ամեն մեկ իր յանքով իր իրավադիրությամբ իր անվախությամբ պիտի դառնա մի նոր անձանիկ, մի նոր նշտե, մի նոր քաղաքացի շարքային Ողջունեմ բոլոր զինվորներին եւ հրամանատարներին, բայց նա ով խախտեց իր իրավունքը, ով խախտեց պատիվը սպայի եւ զինվորի, ով ուղղորդեց մեր ժողովրդին, մեր ուսուցիչներին, մեր զինվորներին դեպի փորձություն եւ իրավախախտում, իրենք պատասխան պիտի տան անխտիր։ Եվ ես գալով Արտաշատ չնայեցի թվաբանության, մաթեմատիկայի, թե ինչ են գերձել, ինչ Մենք հաղթել ենք ամեն դեղ, այստեղ ուղակի ավելի շատ են գեղձել, իսկ դիմացի շենքերի գեղձարարները պատասխան պիտի տան, պատրաստվեք թե։ Այնպես որ, թո ոչ մեկը չվախենա, եթե այս հանդիպումից հետո, երբ գնում ենք Արարատ, որտեղ ժողովրդի իշխանությունը այդեն հայտարարվել է, որևէ մեկը ձեր նկատմամբ հակասահմանադրական քայլ, վախ, Սպառնալիք ագնար գանի հիշեցնի որ ախպեր ջան սա մեր գիտեք մեր ոնց է մեզ մոտ քաղաքում թե մեր հայրենիքում իրար հասկանանք ոչ այդ ժամանակները անցել են սա մեր երկիրն է եւ հայ ժողովուրդը փետրվար 18-ին նույն Արտաշատում որտեղ գեղձեցին բայց ժողովուրդը ասաց ոչ ոչ ասաց ժողովուրդը սա իմ քաղաքն է իմ հայրենիքն է Ձեզ եթե որևէ մեկը մի բան ասի, դուք կդիմեք ինձ, դուք կդիմեք այս երդասարդ ոստիկանին, ով վստահ եմ, դարագույս չունեմ, որ կպաշտպանի ձեր իրավունքը, կպաշտպանի մեր սահմանադրությունը և օրենքը, դա մեր բարդականությունն է, և եթե ես կամ ինքը, և իր վերաթարսը, ձեզ չպաշտպանեց, ոչ միայն ամոթ մեզ, այդ հո օրենքը կիրարվի մեր վրա։ Իսկ այսքանից հետո, մի փոքր վերադառնալով իմ ժպիտին, բարի ոգուն, աբակային, ասում ենք, որ մենք հաղթել ենք, Արտաշատ հաղթեց, Հայաստանը հաղթեց, և ես մինչև հաղթանանք ձեր ողքը լինելու եմ։ Հաղթանակ եւ Հայաստան։ Այնպես որ ես եկել եմ պարզապես ձեզ ասա բարև, բարևի մեջ կա արև, կա տղամարդություն, կա ինքնավստահություն, բարևի մեջ ոչ մենք կա արև կա, բնհանեք արև կդառնա, չէ՞։ Այդ բարևից բացի կա հայ մարդու պատկանելիությունը սեփական երկրին։ Այդ բարևի մեջ կա Արտաշատը, Արարատի մարզը։ Այդ բարևի մեջ կա մեր սահմանապահ զինվորները, մեր ալեհերները եւ երդասարդ սերունդը, որ լավ Հայաստան, ուժեղ, իրավական Հայաստան է տեսելու։ Այդ բարևի մեջ կա Նախիջևանի սահմանի վրա մեր ծառայող զինվորները, ում պիտի այցելենք եւ ասենք բարև, բարի ծառայություն։ Զինվորը, ուսուցիչը, բժիշկը, շարքային հայ մարդը հաղթել է, եւ ես թույլ չեմ տալու, որպես ծառա այդ ընդրության որ որևէ մեկը ձեր քվեն, ձեր վստահությունը, ձեր հավատը ձեզնից վերցնի, դա իմ մահը կլինի, և ես պատրաստվում եմ ապրել, ոչ թե մեռնել։ Կեցեք դուք, որ տվեցիք հաղթանակ, որ տվեցիք քաղաք, և քաղաք առ քաղաք, հիմա կարող եք ձեզ քիչ հավատալի թվա, բայց ով մտածում էր երկու տարի առաջ, կամ երկու ամիս առաջ անգամ, որ ժողովուրդը կհաղթեր, Ես եմ ներող եմ, ով էր կարծում երկու ամիս առաջ, որ ժողովուրդը ունակ էր հաղթելու, ձեզ հեկնում էին, ձեզ ծաղրում էին, ասում էին, որ կանխորոշված էր, չարժի, դանը նստեք, 20 տարի նույնն է, ես չեմ հավատակնում, ես էլ սխալ ունեմ, բայց հայ ժողովուրդը պատասխան տվեց, թե Հայաստանի բոլոր քաղաքական ուժերի, ուսակցությունների և աշխարհին պատասխան տվեց, պատասխանը դուք տվեցիք. Եվ դրա համար
Ես այսօր համեստացած եմ, այսօր ուժեղացված եմ։ Ոչ մի զատնայա սկորս չկա։ Գնում ենք առաջ։ Եվ քաղաք առ քաղաք, պերիոդ, առաջ, ավելի ճիշտ։ Քաղաք առ քաղաք, գյուղ առ գյուղ, հետ ենք բերելու իշխանությունը դեպի ժողովրդին։ Այնպես որ, մինչ մեր ոստիկանները մեզ մոտենում են, ողջունենք իրենց, բարի ծառայություն տվեք։ Մենք ասում ենք հաղթանակ մեր ժողովրդին, մեր քաղաքին, գեցե Հայաստանի Հանրապետությունը և գեցե Արտաշատը, ողջույն։ Ես ներկա չէի, բայց սիրով մեր ընկերն է, որ ում եք դիմում, շատ Դավիթը խնդրեմ, ես ներկա եմ, խնդրեմ, բոլորի ներկայությամբ, այո, բոլորի ներկայությամբ, խնդրեմ, ես ներկա եմ, չէ, գնանք չէ, ես նկար մի ելենք, մեր հրապարակում ենք, ինձ նկարում էին, ես թույլ չեմ տվել, որ ինձ նկարեմ, քաղաքացիական ապրում։ Ես ոտքով հարվածել եմ։ Ոչ, ինձ մայր են քրֆել, որի համար։ Ինձ մայրը հայր է, որի համար ես ոտքով երբեքից է, որ ինձ իմ սրբության մեջ է, դրա համար ես պատասխանել եմ։ Ինչ է կարող։ Բրդել եմ ես իրեն։ Ու որևիցե մեկը, որևիցե մեկը լինի Արտաշատում, որը որևիցե մեկին չի կարող հայր։ Եթե ձեզ հայր են, հիմա կգնանք ոստիկանություն, կպարզենք։ Մենք հիմա ճանապարհ ենք գնում։ Վաղը պատրաստ ենք։ Պետրոսյան չան։ Բոլորը Ռաֆի Ովանեսյան խոսում են, որ մենք պետք է գնանք հիմա ոստիկանություն։ Ուրեմն եթե պիտի Դավիթ Սանասարյանը գնա ոստիկանություն, ես իր հետ կգնամ։ Ինչ իրավական հիմքով է տանում Դավիթ Սանասարյանը։ Մենք հրավիրում ենք։ Տեսնենք միջադեպը, չփորձենք։ Բայց դուք պահանջիդ ես ձևովացրեք։ Ես կծում եմ։ Ներողություն, ներողություն, ներողություն։ Ազգան, ներողություն։ Պարոն Գրիգորյան, եւ ինչ է ձեր աստիճանը։ Կոկնդապետ Գրիգորյան, դուք դատական սանկցիա վերցրեք։ Եվ Սանասարյան Դավիթ եւ Զուգահեր, որպես իմ զինակից եւ համակարգացի, խնդրում եմ Ռաֆի Հովանեսյանին նույն դատական սանկցիայով ձանցակիրը ուղարկեք, որ մենք միասին ներկայանանք։ Սիրով կներկայանանք, կամավոր կներկայանանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լավ, գնում ենք հիմա Արարատ, հետո Սուրենավան, գնացինք։ Ամոթ, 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 Հանքիս, Հանքիս, հաղթանակ, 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 ամոթ, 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 ամոթ,